Հիդրոօդերևութաբանության և մոնիթորինգի կենտրոն ՊՈԱԿ-ից տեղեկացնում են եղանակի կանխատեսման մասին ապրիլի 1-ից 6-ն ընկած ժամանակահատվածում։ Երևանում ապրիլի 1-ի ցերեկը 4-ին, 6-ի ցերեկը սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Ապրիլի 2-ին, 3-ին օրվա ընթացքում, 5-ին երեկոյան ժամերին և 6-ի գիշերը սպասվում է կարճատև անձրև, 6-ի գիշերը նաև ամպրոպ։ Մարզերում ապրիլի 1-ի ցերեկը սպասվում է առանց ստեղումների եղանակ, ապրիլի 2-ին շրջանների մեծ մասում, 3-ից 6-ին առանձին շրջաներում օրվա ընթացքում սպասվում է կարճատև անձրև, ապրիլի 3-ին նաև ամպրոպ։ Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ապրիլի 2-ից 4-ին, 6-ին առանձին շրջաներում սպասվում է քամու ուժգնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն ապրիլի 1-ի ցերեկը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, 2-ին նույնքանով կնվազի։ Գագիկ Սուրենյանը քիչ առաջ գրառմամբ է կիսվել ֆեյսբուքյան իր էջում։ Ապրիլին օդի ամսական միջին ջերմաստիճանը կանխատեսվում է նորմայից բարձր 1-ից 2 աստիճանով, տեղումների քանակը նորմային մոտ։ Մեզ սպասվում է տաք և բավարար տեղումներով ապրիլ։